Գիտես ամենավատը որն է, երեխեք կան, որոնք 17, 18 տարեկան են, 20 տարեկան են, նոր-նոր ինստիտուտում սովորում են բան, իրանց մոտ կարոտկի ա տալու այս ամեն ինչը։ Խելացիները, պիտանիները սկսելու են հասկանալ, որ այս համակարգը, այս հանրապետությունը սա տանում է կործանման ու սա հերա անիծում է, ու вообще սով էս անգրագետը որ լինի մեր երկրի վարչապետը։ Այն մեջտեղի սեռի հատվածը ասելու արա, դե ճիշտ է ասում, էլի, արա։ Ճիշտ է ասում, էլի։ Այսինքն մենք սրանով սերունդ ենք տապիտանում, հասկանում ես։ Բայց երաշխավորների մասով ինչ է ասում Անասուն։ Ուրեմն ասում են, որ լավ, եթե դուք հրաժարվում եք երրորդ պետությունների երաշխավորությունից, արդյոք սա ռիսկեր չի առաջացնում, որ չի կատարվի։ Դա ասում է, նայեք, ասում է, 20 թվին ունեցել ենք երաշխավորներ, ու ինչ, օգնեց, 22 թվին ունեցել ենք, օգնեց։ Արա, եթե նույնիսկ երաշխավորով չի օգնում, գոնե դու մտածես ոնց անես հավելյալ բան ներգրավես, որ օգնի։ Այսինքն այն վաղ ինչ էր, այն վաղ կայր դու ու կային երաշխավորներ, չօգնեց մի շարք պատճառներով, լավ, օքեյ, չօգնեց։ Հիմա այսինքն դու մտածում ես, որ երկուսով չկարացաք մի բան անել, մենակով ինչ որ բան կարանալու ես։ Արա,